Ողջույն, այսօր մայիսի 28-ը մնում է սիմվոլը հայ ժողովրդի միասնության ամբողջ աշխարհով եւ նրա անկոտրունության։ Այսօր մայիսի 28-ը Հայաստանի Հանրապետության անկախության օրը։ Լոս Անջելեսի բնակ հետևորդները, ազգային ժողովրդավարական բևեռի աջակիցները այսօր հավաքվել ենք Լոս Անջելեսում գտնվող Սարդարապատ հուշահամալիրի մոտ նշելու, հիշելու հայոց անկախության օրը։ Իր բացման խոսքն ունի ասելու ազգային ժողովրդավարական բևեռի Լոս Անջելեսի ղեկավար Արա Կուրազյանը։ Ողջույն, այսօր մենք հավաքվել ենք Անջատեցիր Արա ջան։ Այո, չեմի սխմի, ուղղակի։ Շնորհակալություն։ Այսօր մենք հավաքվել ենք Սարդարապատ հուշահամալիրում, Լոս Անջելեսում գտնվող, որը կրկնօրինակն է Սարդարապատի ազատամարտի հուշահամալիրի, որտեղ հայ ժողովուրդը վերջի 100-ամյակների մեջ արեց ցեղասպանությունից հետո ընդ որում արեց իր հրաշք գործը, այսինքն կերտեց Հայաստանի Հանրապետությունը, այն փոքրիկ ցեղասպանությունից հետո հատուկ եմ շեշտում, որ ստեղծեց այն պետությունը, որը հետագայում այդ հրաշք բառը իզուր չօգտագործեցի, 2 տարի հետո այդ պետությունը արդեն 10,000-ից հասվել էր 160,000-ի եւ դա քառակուսի կիլոմետրի եւ դա չլներ դեկտեմբերի 2-ի ռուսական օկուպացիան, որին հաջորդեց թուրքական այդ հարձակումները, որը շարունակվում է այսօր, երբ որ 20 թվականի դեկտեմբերի 2-ին ռուս-թուրքական դաշինքը օկուպացրեց Հայաստանը, եւ մենք այսօր եկել ենք հիշելու եւ խոնարհելու ծաղիկներ այդ Սարդարապատի հերոսամարտի հերոսներին, հիշելով նաեւ Ղարաքիլիսայի, Պաշապարանի, բոլոր հզոր մեր քաջերին, որոնք այդ պետությունը ստեղծեցին, եւ այսօր այդ նշույլն է, եւ ոնց որ հայտնի երգի մեջ կա, որ ասում է Սարդարապատն է Փարոսը մեր ազգի, Սարդարապատն է Փարոսը մեր ազգի եւ նաեւ լակմուսն է, որին պետք է յուրաքանչյուր հայ գնա, որպեսզի մենք վերակերտենք մեր պետությունը եւ իզուր չէ, որ բոլոր ազգային նպատակամաված ուժերը գնում են այդ Սարդարապատին, փառք Սարդարապատի հերոսներին, փառք Հայաստանի Հանրապետության հիմնադիրներին, փառք Արամին հիմնադիրին, փառք բոլոր վարչապետներին, մեր 4 վարչապետներին, Հայաստանի Հանրապետությունը օկուպացված է, բայց բոլորիս միամուռ ջանքերով մենք կհասնենք Սարդարապատի լույսի կիրառմանը, այդ փարոսին մենք կհասնենք։ Խոսքը տրվում է Արմեն Բարսեղյանին։ Ինչ ասեմ, այո, ես նախ շնորհավորում եմ մեր հայ ազգին, որ մենք ունեցել ենք այսպիսի փառավոր հաղթանակ Սարդարապատի ճակատամարտը եւ ուզում եմ շեշտել, որ հենց իմ պապիկի եղբայր առաջի զոհերից մեկն է եղել։ Ես հպարտ եմ, որ Բարսեղյան Միգրանը մասնակցել է այդ ճակատամարտին եւ մենք հաղթել ենք եւ կերտել ենք անկախ Հայաստան։ Ինչ պատճառներով, որը բոլորին արդեն հայտնի է, դավաճանների այս 107 տարուց ավելի դավաճաններն են կեղեքում մեր Հայաստանը։ Ես կուզենամ իրենց բոլորին ասել այս տոնական օրով, թող հույս չփափագեն, որ նրանք կմնան անպատիժ։ Հատկապես այն ոչիլների ընտանիքը, որը գտնվում այսօր կառավարական այդ շենքում զավթել եւ ապրում համառանոցում կառավարական։ Այո, նրանք ոչիլներ են եւ այդ ոչիլներին մենք կճտացնենք ժամանակին։ Եվ ես հույսով եմ, եւ ես ոչ թե հույսով եմ, այլ համոզված եմ, մեր հայ ազգը նորից պատրաստ է Սարդարապատի ճակատամարտին։ Դրա համար ընդհանրապես հարկավոր է ունենալ ազգային իշխանություններ, ժողովրդին համախմբել Սփյուռքով եւ Հայաստանի բնակչությունով եւ հայը կլինի անպարտ։ Մենք եղել ենք կանք եւ դեռ շատանալու ենք։ Եվ ոչ մեկ թող հույս չունենա, որ հայկական հողը կարող է զավթվել։ Այո, մենք կորցրեցինք Արցախը, այն ժամանակ կար Արցախի հարց, այսօր կանգնել է Սյունիքի հարցը։ Ժողովուրդ ոտքի կանգնեք։ Թույլ չտանք, որ կատարվի այն ինչ որ կատարվեց Արցախի հետ։
վաղը մեր մազերը մեր գլխների վրա չփոքենք, ասենք, այսինչ արեցինք եւ հույսները մենակ բևերի վրա մի դրեք, համախմբվեք բևերի շուրջը, որ հասնենք այն ազգային նպատակներին, որոնք կան յուրաքանչյուր հայի իղձերում եւ նպատակներում։ Այսքանը։ Շնորհավոր բոլորի տոն այսօրվա։ Միասնաբար փրկենք հայրենիքը։ Դոկտոր Միրանյան, խնդրեմ իր խոսքն ունի ասելու դոկտոր Միրանյանը։ Սիրելիներ, մենք եկած ենք այսօր տոնելու համար մայիս 28-ը, որ մեր անկախություններ, մեր հայրենիքի ստեղծման օրը, առաջին հանրապետությունը, որ միակ հանրապետությունն է, երրորդ հանրապետություն գոյություն չունի, որը երկրորդ չի եղած, եւ երկրորդ չի եղած, երրորդ գոյություն չունենա։ Ուրեմն մենք կցկտիկ մենք առաջին հանրապետության, որ մայիս 28-ն է։ Մայիս 28-ը շատ դժվարությամբ ամբողջ հայերը միախմբվեցան եւ մենք հաղթեցինք Սարդարապատ, Ղարաքիլսը, Փաշաբարան ճակատամարտներում։ Եվ նորեն գրնանք հաղթել եւ միանանք եւ մեկ ուժը լանք։ Դժբախտաբար այսօրվա հայաստանյան կառավարություն գոչվածը գուրանա ցեղասպանությունը, որոնց զոհկացած է ամբողջ Քերթաստանը, ընտանիքը, գուրանա Սարդարապատը եւ գուրանա հայոց պատմությունը։ Այս թուրքամետ, ռուսամետ ղեկավարները պետք է վերանան, պետք է եւ ստեղծվի ազգային ինքնիշխան ազատ կառավարություն, որովհետեւ մեր երասերը իրականացվին։ Անգերզորեն ես ցավալի կնկատեմ, երբ տեսեմ գարմը մարտիկ, հայ մարտիկ, որոնք կմձիզաղով կմոտենան մեր իրավունքներուն, մեր Վիլսոնյան Հայաստանի իրավունքներուն եւ կծաղրեն, որ ադի երաս է, աս է, ադե, սխալ է, Վիլսոնյանը Հայաստանի մաս կգազմե եւ Հայաստան է։ Ուրեմն պետք է բոլորս միանանք, մեկ ուժը լանք եւ ացեվով որ մենք կհաղթահարենք եւ կունենանք մայիս 28-ի շարունակությունը։ Գեցե առաջին հանրապետությունը, որ Հայաստանի հայ ժողովրդի միակ հանրապետությունն է։ Գեցե առաջին հանրապետությունը։ Երեխեք, գեցե առաջին հանրապետությունը։ Իր խոսքն ունի ասելու Սասնածուր Խաչիկ Պողոսյանը։ Շնորհակալություն։ Սիրելի հայ մարդ, այս հուշարձանը տալիս է մի շատ կարևոր հարցի պատասխան, որը դարերով մտցրել են մեր գլուխը, դա կոչվում է անհնարինություն։ Չկա այդպիսի բան։ Սարդարապատը ապացուցեց այս հուշարձանը, որ հայը ընդունակ է նույնիսկ անհնարինը անելու, անհնարին թվացող հարցերը լուծելու։ Եվ սա պետք է հազարամյակներ մնա մեր ուղեղում։ Սա պետք է մենք գիտակցենք։ Ոչ մի դաստիարակչական նորաձև կրթության հետևից չենք գնում։ Մենք ամենակարող ազգն ենք, որովհետև մենք մեռած վիճակում, կիսամեռ, սոված, բռնաբարված, տեղահանված, ցեղասպանված պետություն կերտեցինք։ Տղաներն ասեցին, չեմ ուզում կրկնվել, բայց սա թող լինի խորհրդանիշը, որը լուծում է անհնարին հարցեր։ Եվ մենք ընդունակ ենք, դա պետք է անենք։ Փակ Սարդարապատի ազատամարտի հերոսներին։ Եվ մենք պատահաբար չենք Սասնածրերի նկարը ամրացրել այնտեղ։ Սարդարապատ կերտողները նրանք են։ Պետք է նրանք դուրս գան բանտերից։ Եթե ուզում ենք մենք Սարդարապատ թարմացնենք, այն տղերքը պետք է դուրս գան։ Հիշեք, մինչև ազնորած Սասնածրերը բանտերից դուրս չգան, շարժի ճուժը չի սկսելու աշխատել։ Մեզ նրանք են շարժելու, նրանք են առաջնորդելու։ Գործիր հայ մարդ։ Վարվիր այնպես, ինչպես արեցին 18 թվին քո նախնիները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Խաչիկ։ Սարդարապատը ոչ թե միայն հիշողություն է որպես հայոց հաղթանակի, այլ նա ժառանգությունը մեզ պետք է լինի, որ ժողովրդի միասնությունն էր դա մեր փրկության, հայոց փրկության գրավականն էր, դա պետք է լինի ժառանգությունը Սարդարապատի։ Ինչ շնորհիվ Սարդարապատի ճակատամարտի հայոց ցեղասպանությունը կանգնեց եւ Հայաստան այսօր գոյություն ունի եւ հայ ժողովուրդը գոյություն ունի։ Փարքնժդեհին։ Իր խոսքն ունի ասելու մեր լավ աջակից Ադիսը, խնդրեմ Ադիս, այստեղ եկեք։ Միացած։ Սիրելի ընկերներ, սիրելի հայրենակիցներ ջան։ Ինչպես իմ ընկերները, իմ թիմակիցները ասեցին, այսօր մենք գտնվում ենք այս Սարդարապատի հուշահամալիրի մոտ, որը գտնվում է Սանտա Կլարիտա քաղաքում։ Մենք գտնվում ենք այստեղ, որպեսզի տոնենք, հիշատակենք մեր առաջին
եւ միակ, կրկնում եմ, առաջին եւ միակ հանրապետության օրը, անկախության օրը, տարեդարձի օրը։ Մենք չունենք երկրորդ հանրապետություն, չունենք երրորդ հանրապետություն, չունենք 10-րդ հանրապետություն։ Մենք ունենք մեկ հանրապետություն, որը ճանաչվել է իր սահմաններով, փաստաթղթերով, ամեն ինչով ճանաչվել է 1918 թվին, բայց նա ժամանակավորապես դադարել է իր գոյությունը, որովհետև ռուս-թուրքական, կրկնում եմ, ռուս-թուրքական զավթիչ խմբերը 11-րդ թաթարներով լեցուն կարմիր բանակը զավթել է մեր երկիրը եւ այդպեսով մեր երկիր, բայց դա չի նշանակում, որ մեր երկիրը գոյություն չունի, ունի եւ ունի իր ուրույն սահմանները, ուրույն փաստաթղթերով։ Ինչևից է, մի խոսքով, եկել ենք այստեղ տոնելու մեր մայիս 28-ը։ Ուզում եմ մեկ բան էլ ավելացնեմ, ես ցանկանում եմ իմ թիմակիցներին, ընկերներին հարցնեմ, առաջարկեմ, որ երգենք, կրկին երգենք, որովհետև մենք այս երգը միշտ ենք երգել, բայց ցանկանում եմ կրկին երգենք Սարդարապատի երգը, բայց նախքան սկսենք երգելը, ցանկանում եմ հիշատակել, որ սա 1968 թվին գրվել է մեր հսկաներից մեկի կողմից Պարույր Սևակն է գրել այս։ Էդգար Հովանեսյանն էլ եղել է կոմպոզիտորը 1968 թիվը։ Թո դաջված կլինի սա բոլորի մտքերում, ուղեղներում, որ Սարդարապատի երգը Պարույր Սևակը մեր տեզերական բանաստեղծն է գրել։ Ինչևից է, եկեք երգենք Սարդարապատի երգը եւ կեցե մեր հայրենիքը իր սահմաններով եւ ամեն ինչով։ Շնորհակալություն։ Բաժանես։ Հիմա բաժանում ենք երգերը, որպեսզի բոլորով երգենք։ Ձայնա բարձր երեխեք, ով ա ուզում միկրոֆոնը։ Արա խոսքուն ես ասելու։ Երկի համար է միկրոֆոն։ Հիմա կերգենք Սարդարապատի երգը, մինչ բաժանում են թղթերը։ Ես ուղղակի հիշում եմ մի զինվորի նամակից կարդացել եմ, որ ասում էր այդ օրը Սարդարապատի ճակատամարտին բժիշկներ, ուսուցիչներ, պարզ գործարարներ, պարզ ժողովուրդ, բոլորը միախմբվել էին եւ դարձել էին զինվոր։ Ուրեմն միայն միասնությամբ կարող ենք պահպանել մեր հայրենիքը եւ մնալ անկախ։ Եկավ, այո, միացած է։ Այո, միացած է։ Արի։ Երկում ենք երեխեք։ Okay, that's good. Երեխեք ջանի րոպե։ Պատրաստ եք։ Երեք, ուի։ Այո։ Մարոսյանը, պատրաստ եք։ Այո։ Միշտ պատրաստ։ Երբ չի մնում ելքու ճար, խենթերն են գտնում հնար, այսպես ծագեց արեգակեց Սարդարապատի մարտը մեծ, այսպես ծագեց արեգակեց Սարդարապատի մարտը մեծ, զանգեր ողանջեք, Սրբազան քաջերի կանչեք, այս արդար պատից, սերունդ դուք ձեզ ճանաչեք, Սարդարապատից, արայրից ջանք առանք, այստեղ մի պահ կանգ որ շունչ առած շունչներս տանք, Սարդարապատի պատի տակ, որ շունչ առած շունչներս տանք,
Սարդարապատի պատի տակ զանգեր ողանչեք Սրբազան քաջերին կանչեք այս արդար պատից Սերունդներ դուք ձեզ ճանաչեք Սարդարապատից Բայց մենք չընկանք, մենք միշտ կանք, մենք չհանգանք, դեռ կգանք, երբ տան զանգը, ահա զանգը, որ մեր հոգու պարտ կտանք, երբ տան զանգը, ահա զանգը, որ մեր հոգու պարտ կտանք, զանգեր ողանջեք, Սրբազան քաջերին կանչեք այս արդար պատից Սերունդներ դուք ձեզ ճանաչեք Սարդարապատից Սերունդներ դուք ձեզ ճանաչեք Սարդարապատից Ազատություն Սասնա ծռերին։ Փառք հայոց գին։ Փառք նժդեհին։